Ողջույն. Այս իրականության մեջ, այս թողուբոհի մեջ վախենան, որ մոռանում ենք շատ կարևոր մի գործոնի մասին։ Ինչի մասին է խոսքը? Դե իհարկե մանկության, բայց եթերում կրվախնդորն է։ Ուր է հեռանում մանկությունը։ Կփորձենք միասին պարզել մեր այսօրվա հյուրի հետ, իսկ մինչ այդ ծանոթանանք նրա հետ եւ լսենք, թե ինչ տրամադրությամբ նա եկել մեր տաղավար։ Կրվախնձոր եկել եմ հրաշալի տրամադրությամբ, բացառապես առանց կրվելու տրամադրության։ Դե իսկ այս պահին ողջունենք մեր այսօրվա հյուրին, Աստղիկներ ստուդիայի գեղարվեստական ղեկավար, Աստղիկներ նախագծի պրոդյուսեր Լիլիթ Դանելյանին։ Երբեմնի երգչուհի Լիլիթն է մեր տաղավարում, ողջույն։ Այո, ողջույն։ Հիմա շատ-շատերի մոտ հարց կծակի, այո, ով է այս աղջիկը, որովհետև շատ-շատերը չեն գրեթե հետաքրքրվում այն գեղեցիկ աշխարհով, ինչ կոչվում է մանկություն, և չեն հետևում մանկական երգի առհասարակ ճակատագրով։ Բայց հիշեցնենք, որ Լիլիթը, այո, ինչպես նշեց արդեն իմ գործընկերը, երբեմնի երգչուհի է, բայց ինչու՞ արձագանք ստուդիայից։ Եվ ոչ միայն։ Բայց ինչու՞ երբեմնի, այ չստացվեց երգչուհի կարիերա եւ դրա համար սկսեցիք զբաղվել այլ աշխատանքով։ Նախ ասեմ, որ կարծում եմ, որ հանդիսատեսը ավելի շուտ ինձ պետք է ճանաչի որպես Աստղիկ նախագծի պրոդյուսեր, եւ հաստատ ոչ երգչուհի, որովհետեւ դա ինչպես ասում են, վաղ անցալում էր եւ շատ քչերն են համոզված եմ, որ ինձ հիշում են որպես երգչուհի։ Ոչ թե չստացվեց, այլ դա իմ տեղը չէր։ Այնտեղը, որը կոչվում է շոու բիզնես, մի տեսակ իմ ամենաչսիրած տեղն է, եւ հիմա իր երեխաների հետ երբ աշխատում եմ, նրանց միշտ ասում եմ, բիզնես գնացեք այլտեղ։ Նրանց միշտ ասում եմ, որ շատ կուզեի, որ չառնչվեիք մի բանի հետ, որը այսօր Հայաստանում կոչվում է շոու բիզնես։ Բայց եթե ի վերջո նրանք պետք է դառնան երգչուհի կամ երգիչ, դա իրենց ընտրությունն է։ Այսօր ուղղակի իրենք լավ կրթություն են ստանում, լավ միջավայրում դաստիարակվում են, այդքան բան։ Իսկ թե վաղ ինչ կլինի, վաղը դժվար է դառնան ձեր ստուդիան ավարտելուց հետո։ Կուզենք փոքր ինչ, այսպես թեթևակի հպանցիկ անցնել ձեր անցած ուղի հետքերով գնալ, եւ չգիտեմ որքանով, չգիտեմ ինչու այդ չար եւ վատ տպավորությունը մենք ստեղծում ենք, քանի որ ձևաչափն է, անընդհատ դրա մասին ասում ենք, բայց դա ձևաչափն է, այդպեսի ներող եղեք, բայց ասում են, որ խոչնդոտը հանդիսացավ ամձին վերաբերվող, հա, ասում են, որ խոչնդոտ հանդիսացավ խանդոտ ամուսինը, եւ դուք չկարողացաք շարունակել ձեր կարիերան իբրև երգչուհի։ Խոսքը իրականությունը չի այդքան։ Կամ ամուսինը, կամ երգը, այդպես է դրված պայմանը։ Այդպես է ճիշտ։ Ինչ հետաքրքիր ինֆորմացիա ունեք, իրականում այդպես չի եղել, որովհետեւ իսկապես եկա մի պահ, որ ես հասկացա, որ վաճառականապես չեք ուզում։ Բայց դա լավ է, գիտեք, կան երգիչներ, որոնք դեռ շարունակում են, այսպես ստիպողաբար երգել եւ արդյունքում թորշնում են երաժշտասերների ականջները։ Դուք փաստորեն ճանապարհի կեսից։ Տիգրան, ուրեմն դու ինքդ երբեք շատ լավ գիտես, մի այսպեսի հետաքրքիր պրոյեկտ արվեց, որը շատ գեղեցիկ շարունակություն ունեցավ, այդ դաթարը շատ լավ էր, ամուսնացա, բալիկը ծնվեց, եւ այդ ընթացքում ուրեմն մշտապես ինձ շատ հետաքրքրել էր, հետաքրքրում էր Նահապետ Քոչյակի պոեզիան, եւ ես այդպես շատ զգուշ պատասխանատվությամբ մոտեցա այն պոեզիային, որին իսկապես չես կարող առանց վախի մոտենալ։ Եվ ծնվեց Նահապետ Քոչյակի հայրենների հիման վրա երգերի մի շարք, շատ հետաքրքիր աշխատանք ստացվեց, հետաքրքիր այնքանով, որ այսօր այդ երգերի շարքի հիման վրա Դավիթ Սահակյանց նկարը հանեց շատ գեղեցիկ մի ֆիլմ, եւ շատ ուրախ եմ, որ այն նվիրվեց Ռոբերտ Սահակյանցի հիշատակին, այնպես որ ես իսկապես ուրախ եմ, որ չշարունակեցի երգել, ուրախ եմ, որ այսօր ինձ դրա մասին հիշացրեցիք, որովհետեւ որպես երգչուհի ես ինքս էլ ինձ այդպես չեմ հիշում։ Ուղղակի կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, եթե աշխատում է երեխայի հետ եւ նրան սովորացնում է երգել, ինքը առնվազն գոնե ոչ թե պետք է իմանա երգելու այբուբենը որպես վոկալիստ, ինքը մի անգամ պետք է կանգնած լինի բեմի վրա, ապրած լինի այդ ապրումները, այդ էմոցիաների հեղեղը, որ քեզ տիրում է եւ բեմ ես մտնում, որպեսզի այդ ամենի մասին հետո կարողանաս պատմել երեխային։ Բայց ես ներողություն եմ խնդրում, նաեւ անցած ճանապարհն է եւ այն դպրոցը, ընկերությունը, որը մենք ստանձնել ենք սովորելու։ Այս դեպքում չէ՞ որ մարդ ամեն դեպքում կրողն է եւ փոխադրիչն է, փոխանցողն է այն ամենի, ինչ ինքը ուսանել է։ Այս դեպքում
դեպքում արձագանք, հա? Արձագանք, ինչ տվեց, որը դուք փոխանցում եք այդ մանուկներին։ Ոչ միայն արձագանք, կարծում եմ մի քիչ տեղեկությունը լավ չի հավաքել։ Արձագանք ստուդիա, հետո Երկի պետական թատրոն, 3 տարի։ Բայց շատ կարճ տվեց Երկի պետական թատրոն։ 3 տարի, այո, 3 տարի շատ բան ես վերցրեցի այնտեղ Արտուր Գրիգորյանից, հենց ինչպես աշխատել անձի հետ, առանց անձ վիրավորելու։ Ես ներողություն եմ խնդրում, արձագանքում ինչքան ժամանակ իբրև երկ չունի։ Եվ կարծեմ էլի 2 տարի, 2-3 տարի։ Այո, 2 տարի։ Բայց նշում եք, երկուսը միացնեք իրար կդառնա կոնսերվատորիա, հա, երևի թե։ Այնուհետև դրան զուգահեռ ես սովորում էի Չայկովսկու անվան միջնակարգ երաժշտական դպրոցում, Սիլվա Բունյացյանի դասարանը, այնուհետև նրա տղայի Սերգեյ Բարսեղյանի դասարանը, հրաշալի վարպետներ եմ ունեցել։ Հետո երբ ավարտեցի, ծնողներիս մեծ անակնկալ արեցի, եկատուն ասի, ես ընդունվել եմ թատերական ինստիտուտ։ Իրանք շատ զարմացան, ինչու՞, դե որովհետև չես կարող շարունակ, եթե դու կատարող չես էությամբ, անթադ նստել եւ նվագել, ենթադրենք Շոպենի Էտյուդը հասցրեցիր ամենակատարյալ մակարդակի, ի վերջո դու ինքդ ուզում ես ինչ-որ բան ստեղծել։ Այո, դեմադրում։ Ինչ-որ բան ստեղծել, երաժշտություն գրելու մասին է խոսքը։ Եվ դրանից հետո ընդունվեցի թատերական ինստիտուտ, Հրաչի Աշուղյանի դասարանը, խումբը, արվեստանոցը։ Դրանից հետո ստեղծվեց մանկական երաժշտական թատրոն, որը կոչվում էր Տնակ, 15 երեխաներից բաղկացած շատ հետաքրքիր թատրոն էր։ Տիկնիկային թատրոնում ենք մեր ներկայացումները խաղում, այնուհետև սա ես ձեզ ուզում եմ հիշեցնել իմ անցած ուղին, որի մասին կարծում եմ դուք պետք է հոգնանիք։ Այնուհետև Աստղիկ նախագիծը Շանթ հեռուստաընկերության հետ համատեղ, որը կարծում հրաշալի նախագիծ ստացվեց, և պիտի այսպիսի մի բան ասեմ, և կոմերցիոն, և բացի այդ խիստ դաստիարակիչ, ուսանիչ, դա այն պրոյեկտն էր, որը Շանթ հեռուստաընկերությունը չվախեցավ ուղղակի ունենալ, որտեղ այսօր հեռուստաընկերությունները մի քիչ թերահավատորեն են վերաբերվում այն ամենին, ինչը վերաբերվում է մանկական դաշտին։ Սիրելի Լիլիթ, այ հիմա եւ ձեզ մոտ եւ հեռուստատեսողներ հարց գծակի, չէ՞, ինչու մենք վերհիշեցինք կամ էլ արձանագրեցինք այդ ձեր անցած ուղին, ձեր կենսագրությունը, քանի որ խոսքի գնալու մանկական երգից եւ ասվելու է ինչ որ խոսք, ինչ վերաբերում է մանկական երգին, թեկուզ եւ քննադատական, այ կարող է հարց ցակել հեռուստատեսողի մոտ, ով է այդ անձը, որ կարող է ինչ որ քննադատական խոսք, թեկուզ եթե քննադատության մասին է կամ քննարկման մասին է, չէ՞, որովհետեւ ասում են, այ ինչ իրավունք է վերապահովում այս անձը խոսելու ինչ որ մի երևույթի կամ ինչ որ մի գործընթացի մասին։ Տվյալ դեպքում այս անձնավորությունը ունի անցած ուղի, ունի ճանապարհ, չէ՞, Տիգրան։ Եվ կարծում եմ գեղագիտական, կարևորը այս հարցում մանկական կայուն գեղագիտական ճաշակն է, որը գալիս է մանկությունից եւ չի վնասում մանկության օրենքներին։ Լավ, ես չեմ կարող հասկանալ մի բան, ինչու է միշտ մեզ մոտ կոմերցիոնը եւ մանկականը համատեղում, չէ՞, որ դրանք անհամատեղել են։ Երբ հարցը հասնում է մանուկներին, ապա կարծում եմ այնտեղ ինչ պետք է լինի կոմերցիոն մտածելակերպ։ Գիտես Տիգրան, հետաքրքիր բան ես ասում, կոմերցիոնը մանկականի հետ համատեղելու, ուրեմն սրանք մի քիչ տարբեր բաներ են։ Եթե ուզում ես իսկապես երեխային լավագույնը տալ, դուր են ինչ որ, չէ, դուր են ինչ որ գալիս է մանկությունից, մի թող որ երեխան առաջինը չերքի մեծական երգեր, հա, սիրային երգեր են երգում երեխաները, երգում էին։ Ես շատ ուրախ եմ, որ վերջին 2 տարիների շատ բան է փոխվել այս ասպարեզում։ Շատ մարդիկ կան, որ իսկապես նվիրված աշխատում են մանկական երգարվեստում հենց երեխաների համար։ Իսկ եթե մի քիչ մանրամասնես, կոնկրետ ինչի մասին ես ասում։ Եկեք դիտենք տեսանյութը, այնուհետև ես արդեն կմանրամասնեմ։ Խնդրեմ։ Լիլիթ Դանելյանը արձագանքի նախկին երգչուհին եւ Երկի պետական թատրոնի մենակատարուհին, այլևս չի երգում ու պարզ չէ, թե ինչու հեռացավ երգարվեստից։ Հեռացավ, բայց արմատներից չկտրվեց, այսպես են մեկնաբանում ինտերնետում քիչ թե շատ ձեզ ճանաչողները, ովքեր հետևում են սկսած գործնեությանը։ Հաջողությամբ ավարտին հասցրեցիք նախագծերը, հիմնեցիք Աստղիկներ ստուդիան, իսկ Քուչակի հայրենների մեկնաբանում նայլ հարթություններ։
Թե մանկական երգի ասպարեզում ինչպես եք դիմանում, մի քիչ զարմանքից քար եմ կտրում, նույն անճաշակությունն ու գրեհկաբանությունը նաև այս ասպարեզում է։ Ժամանակը շատ է առաջ վազել, բայց մենք նոր-նոր ողնաշար ենք շտկում այս ոլորտում։ Մենք բոլորս գալիս ենք մանկությունից, բայց ով է հիշում այս մասին։ Ավագ սերնդի ներկայացուցիչներից շատերն իրենց մանկությունն անց են կացրել խորհրդային տարիներին, դիտել են շատ այլ մուլտֆիլմեր, որոնք քարոզում էին ամենևին ոչ փարիսեցիություն, գավառամտություն, կեղծարարություն, ստրկամտություն։ Հետևաբար նույն այդ սերունդը մեծացավ գոնե ոչ այսպիսին, որպիսին մենք ենք տեսնում նրանցից շատերին այսօր։ Մանկական սրճարան թե մտնես, մազերդ միանգամից զարմանքից ալեհավաքի տեսք կստանան, թե այս պատկերը տեսնես։ Օրերից մի օր սրճարաններից մեկում նկատեցի, որ փոքրիկի ծննդյան տոնը ամբողջանում է ոչ թե քո ծնունդն է այսօր, մանկական բնություն, արև, ամպ ու կենթանի գովերքող զուլալ երգերով, այլ… Գուցե ոմանք, ովքեր գրպանի պարունակության մասին են մտածում, մի քիչ հասկանային, որ մանուկները կավի պես նյութ են, ինչպես թրծես, վերջում այդպիսի որակյալ ու անեղծ կերպար կստանաս, և չեմ հավատում այն դիտարկմանը, թե պահանջում են այս տեսակի երգեր փոքրիկները։ Ինչ ցանես, այն էլ կհնձես, այս դեպքում ծնողների մտքով էլ չի անցնում, հարևանի հետ մեկ բաժակ սուրճ պակաս խմելու, հարևանի հետ մյուսի բաժանության մասին խոսելը դադարեցնել ու մի կարգին հեքիաթ կամ երգ սովորեցնել երեխային։ Ի վերջո, երբ հաղթում է բարին կամ երգը գույն է դառնում, նպաստում է երեխայի արժեհամակարգի ձևավորմանը, ինչը հետագայում ամփոփվում է պատասխանատու, կիրթ ու գրագետ, մշակութաստեղծ հասարակություն ունենալուն, այնինչ այսօր պեղումներ են հարկավոր մանուկների համար սիրո բաժանումից ու տառապանքից զերծ երգեր գտնելու գործում։ Մշակույթի նախարարությունն էլ, որ մշակույթի հրետանին է, գոնե գումարներ հատկացնի և տարեկան մի քանի անվանի այս գործից գլուխ հանող կոմպոզիտորների պատվեր ներկայացնի, այնինչ սայլը տեղից դժվարությամբ է շարժվում։ Գրեք մանկական մաքուր, պարզ, բնության, արևի, տիկնիկների ու արջուկների մասին, մանկական երգը ջինջ է այնպես ինչպես… Պատրաստեց փոքրի տղան մի ջերմակ թղթեն ավակ, իջեցրեց նավակը նա գետակի ալիքների վրա։ Ինչպես մեծ Ստանիսլավսկու խոսքը փիլիսոփայությունը կասեր, թատրոնը սկսվում է կախիչից, այս դեպքում ցավոք սա թե չեն կարող ասել, որ մանկական երգը սկսում է նավակից, արևից կամ մայրիկից, բնականաբար դիտելով տեսանյութը, նաև նույն եզրահանգումը կանեք դուք, կարծում եմ կանեք, բայց ամենայն դեպս մենք մեր տաղավարում կփորձենք շարունակել, հա, այս խոսակցության թեման, և այ ինչու է այս խնդիրը դարձել գերխնդիր, ինչու մանկական միջոցառումների ժամանակ երեխաները պետք է պատրոնդաշի տակ ուրախան անձվարճանան պարեն և ոչ մանկական զուլալ մաքուր ամբից երգերի ներքո։ Իսկ ծնողները պարեն Հաբիբի երգի տակ նույն սրճարը մանկական։ Դա լուրջ խնդիր է և իսկապես ազգային անվտանգության խնդիր է, այդպես ուղակի մեծ ճրճրան բառ չի, որ ասում եմ։ Այստեղ մի ուրիշ հարց կա, տեսեք, յուրաքանչյուրս մեզնից, որ երեխա է ունենում, ինչ զգուշ ենք վերաբերվում այդ երեխայի հետ, սա կարելի է տալ այս ամսականից, այս կերակուրը այս ամսականից, 4 ամսականից հետո հյութեր կարելի է տալ, հետո կարելի շիլաների անցել, և այլն, և այլն։ Այ եթե մենք մշակույթին վերաբերվեինք նույն կերպ, այսինքն իմանանք, որ տարիքի երեխային ինչ կարելի է տալ, ինձ համար օրինակների օրինակը ճապոնական դաստիարակությունը։ Հասարակ մի բան ասեմ, աղջիկս 8 տարեկան է, 2 ամիս առաջ ասեց, ես ուզում եմ գնալ ճապոներենի։ Ասի, ինչու ճապոներենի։ Չգիտեմ, ես ուզում եմ գնալ ճապոներենի։ Լավ, ասի, գուցե իրեն սիրում են նկարել, դուր են եկել հիերոգլիֆների գծերը։ Ուրեմն 2 ամիս է ինքը շփվում է ճապոներենի հետ և այնքան փոխվել է իր ներքին կուլտուրան։ Երեկ ինքը եկավ ու ինձ այսպեսի բան է ասում. «Երբեք չմոռանաս, որ դու էլ փոքր ես եղել, երբեք չծիծաղես փոքրերի վրա, երբեք չմոռանաս, որ դու էլ ես մեծանալու ու չծիծաղես մեծերի վրա»։ Հասկանում եք, ուղղակի պետք է հասկանանք, որ փոքրերից շատ բան ունենք սովորելու։ Չամաչենք, պապիկս ասում էր, ես կարող եմ սովորել անգամ 9 տարեկան երեխայից։
ու իսկապես զգուշ լինում։ Մաքրություն թերևս չէ, որ երեխան անգրել տախտակ է։ Այո։ Եվ անկեղծությունը, հա, այդ անկեղծությունը, որ ամփոխարներ, ինչպես Ռուբենն է ասում, մեծանում ենք եւ Հախվերդյան Ռուբենը ինչպես ասում է, մեծանում ենք եւ կարքին բթանում։ Փորձենք չբթանալ։ Այսօր ներկայացնում եք աստիկներ ստուդիան, այո, մանկական ստուդիան, մշակութային ստուդիան, բայց մինչ այդ նաև աստիկներ հերոսատեսային նախագծի պրոդյուսերն են։ Նախագիծ, այո, շատ հերոստանգերի։ Հիմա տեսեք, այստեղ հակասություններ են ուրեմն առաջանում, մի մասը գտնում է, որ եթե չլիներ հերոսատեսային նախագիծը, ապա նույն այդ անվանումով դուք չեք բացի ստուդիան եւ փաստորեն բիզնեսը չեր զարգանա։ Ուրեմն միանշանակ ասեմ, որ այո, դա այդպես է, բայց հարցը բիզնեսի մասին չէ։ Ասեմ Տիգրան ջան, ուրեմն Աստղիկ նախագծի հաջողությունից հետո շատ երեխաներ, մայրիկներ զանգարում են եւ ասում են, որտեղ կարող ենք երեխային բերել, որպեսզի երեխաների հետ աշխատեն նույն այն թիմը, որը աշխատել է Աստղիկ նախագծի ժամանակ այդ 15 ընտրված երեխաների հետ։ Այստեղից էլ գնաց միտքը հիմնելու Աստղիկներ ստուդիան։ Ինչու Աստղիկներ, եթե ոչ ասենք Լոլիկ, չգիտեմ, փոչի։ Գիտեք, որտեղ արդեն անունը կար ստեղծված Աստղիկ նախագիծը։ Աստղիկ նախագիծը անվանումը, այո, շանթ հերուստանգերությանն է եւ խնդիրներ չառաջացան անվանումը։ Բացարձակապես մեկ այլ երկահանի հետ, ով եւս գործունեություն է ծավալում ոչ այսօր նման հերուստալ, նույն հերուստալիքում, ես գիտեմ, որ եղել են բախումներ, նույնիսկ խնդիրներ անձնական։ Դա այդպես է թե ոչ։ Եթե անուն հիշեք, Նայրա Յուջինենի մասին։ Ուրեմն ես շատ սիրում եմ այդ տիկնոջը, ասեմ ինչու։ Նա անձնական սերը դա շատ շատ անձնական սիրո մասին չէ խնդիրը, նա շատ էմոցիոնալ եւ շատ հետաքրքիր անձնավորություն է եւ ամեն ինչին վերաբերվում է հենց այդպես։ Գիտեք, ամեն մեկս մեզանից այդպեսին է, մեր տեսակ ունի։ Ես եթե շատ հուզվեմ, այդ պահին ինչքան էլ հուզվեմ, մեջս մի տեսակ զսպանակներ կան, որ չեմ կարող հուզվել, բայց կան մարդիկ, որոնք կարողանում են հուզվել եւ դա այդքան էլ վատ բան չէ, նույնիսկ գեղեցիկ է, գիտեք, երբ կինը հուզվում է։ Հիմա հարցը դրա մասին չէ, հարգելի լի, դա պետք է ասենք թե ձեր սաներին, ես առաջ ընկնեմ, ընտրել երգեր, որտեղից եք դուք բերում այդ մանկական երգերը, մանկական երգերը։ Ուրեմն շատ հետարքիր հարց եք տալիս, այդպիսի թյուր կարծիք է ստեղծվել, թե մանկական երգեր չկան։ Ասեմ ձեզ, եթե կուզեք ամբողջ պատկերը նկարագրեմ, որ կան ծով երգեր եւ այդ երգերը շարունակվում են գրվել, գրվել եւ գրվել։ Գանք դեռ խորհրդային ժամանակներից։ Հրաշալի երգեր են գրվել, սկսած ռուսական մուլտֆիլմերից, երաժշտական ֆիլմերից, մյուզիկլներից, միջև մեր Ռոբերտ Ամիրխանյանը, Ռուբեն Ղազարյան, Ռոբերտ Պետրոսյան, Էմա Միհրանյան շատ-շատ տաղանդավոր հանճարեղ գրված մանկական երգեր, երգեր, որոնք միջև այսօր շարունակվում են ապրել։ Այստեղ չեմ կարող չնշել նաև, կասեմ, դա էլ կասեմ, կասեմ անպայման պետք է նշեմ նաև Ռուբեն Հախվերդյանի մանկական երգերը։ Մենք հենց Աստղիկ առաջին սկսեցինք Ռուբեն Հախվերդյանի երգերով եւ ունեցանք մի հրաշալի համերգ, որը միչեւ հիմա հիշվում է այդ համերգը։ Ժամանակակիցները նույնպես գրում են, բայց այստեղ մի ցավալի հարց կա, գիտեք, ուրեմն այդ մարդիկ, ովքեր երգ են գրում, չեմ կարծում, որ իրավունք ունեն երգ գրելու, որովհետեւ Գասոջախի կողքը կանգնած տնային տնտեսուհին, որը բորշ է պատրաստում, համ էլ երգ է գրում երեխաների համար։ Գուցե չեմ կարող ասել, որ վատն է այդ երգը, գուցե ինքը շարունակ շփվում է երեխայի հետ եւ ավելի անկեղծ ու ճիշտ է հասկացել երեխայի հոգեբանությունը եւ գեղեցիկ երգ է գրում, բայց այստեղ էլի արժեքային համակարգն է խաթարվում։ Բայց չէ՞ որ դուք եք հիմա շիլա պատրաստում եւ զբաղվում եք երեխաների դաստիարակությամբ։ Ես այդքան էլ չեմ հասցնում շիլա պատրաստել։ Այո, եւ երգ ընթացքում կարծես թե չի ծնվում։ Ընթացքում շիլա պատրաստելուց դժվար թե երգ ծնվի, դա չէ էականը։ Էականն այն է, որ ժամանակակից հետաքրքիր ստեղծագործողներ էլ կան, կարող եմ անունները ասել, Հրիպսի Մեխրիմյանը, Լիլիթ Համբարձումյանը, նրանք երկել են, այո, Անահիտ Շահզադեյանը, նրանք շալի երկեր գրում, չի ճանաչում, ինչպես նաև չի ճանաչում նրանց ստեղծագործությունները, փոխարեն է, իսկապես ճանաչում են, նույն Տիկին Շահզադեյանի երգերը երգվում են բոլոր, իսկ այսօր իմ ծնունդն է մեծացել եմ ես արդեն, ոսկե ֆոնդից կարծես լինի, ռուսական մեր
շուկայում, այստեղ ասպարեզում, Շայինսկի, չգիտեմ, բազմաթիվ, մանկական եւ խոսքերի հեղինակ, որոնք մինչ այժմ ակտուալ են։ Այո, այո։ Այս նարդեական են նրանք։ Գինադի Գլատկովը, այո, Շայինսկի, շատ հետաքրքիր ստեղծագործողներ, որոնց երկերը միջև այժմ նախագծում են, ստուդիայում են, երեխաները երգում են։ Դուք խնդիր եք առաջ բերում, որ իսկապես չկան մանկական երգեր։ Կան մանկական երգեր, հարցը արժեքի մասին է, Տիգրան ջան։ Ձեր կոլեգաներից արժեքավոր երգեր։ Նույն Արևներ ստուդիայի ներկայացուցիչները հավաստիացնում են, որ իրենք մեծ գործ են կատարում եւ ամեն տարի փառատոններ տարվա մեջ մի քանի անգամ կազմակերպում են, արդյունքում ծնվում են հրաշալի մանկական երգեր։ Եթե շարունակենք այսպես, հա, դաշտում գործունեություն ծավալողների նաեւ այլ երգահաններ, որոնց անունները եւս շոշափվեց այստեղ իրենց տեսանկյունից են հարցին մոտենում, նաև դորեմի ստուդիան չէ, կարծեմ ժամանակին կանական, դե արևները, արևիկը արդեն նաև հարերաց է, արվակ առաջվա, որ այժմ չէ, տեսա, յուրաքանչյուրը կարծես այդ դաշտը բաժանել է կտորների և ամեն մեկը գրավել է իր տարածքը։ Եվ ամեն մեկը հրաշալի կերպով իր գործն է անում, գիտեք, ոչ մեկը։ Նպատակը մերն է, մեկը գումար վաստակել, բայց արդյունքում ոչինչ չի տուժում։ Ինչու գումար վաստակել, գումար կարելի ուրիշ ձևով էլ վաստակել։ Ուրեմն լավ կլիներ, որ այս ասպարեզում մարդիկ հասկանային, որ պետք չի դրանով գումար վաստակել։ Այ եկանք այն հարցին, որ կոմերցիոն և մանկականա, դա ինչու են արմատը։ Շատ բարի, Տիգրան ջան, ուզում եի ուղղակի մանրամասնել, ինչը կոնկրետ նկատի ունեիր։ Պետք չի նպատակ դնել այս ուղիով գումար վաստակել։ Նայեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Գալիս է ծնողը եւ ասում է. Ես ուզում եմ Աստղիկ նախագծից, հետո ինձ մոտեցավ մի ծնող եւ ասում է. Ես ուզում եմ դուք զբաղվեք իմ երեխայի պրոդյուսինգով։ Ինչ իրեն ասի, գիտեք, Տիկին, ավելավ այդ գումարը, որ դուք նախատեսել եք երեխայի պրոդյուսինգի վրա ծախսելու, հա, այդպես գեղեցիկ բառեր են ասում, իրենք էլ չեն հասկանում դա ինչի նշանակում։ Ուղարկեք երեխային թող մաթեմատիկա սովորի, ուղարկեք թող լեզուներ սովորի, տարեք նկարչության խմբակի, տարեք ինչ որտեղ, որտեղ ի վերջո նա կսովորի մի բան, ոչ թե ինչ ա նշանակում փոքր 5 տարեկան երեխայի պրոդյուսինգով։ Ի վերջո մուտացիոն շրջան պետք է գա, որ ընդհանրապես պետք է դադար լինի եւ արդեն անիմաստ է նա։ Որտե՞ղ մենք ունեցել ենք հյուրեր, որոնք ասում են, որ դա մեզ համար խտիր չէ, մենք հատուկ ծրագիր ունենք, կարող ենք պարապել նույնիսկ երեխայի հետ այս ժամանակ, երբ նա ուտում է։ Ես ասում եմ, որ այդ ժամանակ միանշանակ, եթե երեխան ունի մուտացիոն խնդիր, միանշանակ նա պետք է լռի։ Ինչև կանցնի եւ ընդհանրապես մի բան ասեմ, շատ դեմ եմ, երբ որ երեխայի ձայնը մշակում են, որտեղ ձայնը չի կարելի մշակել, յուրաքանչյուր գրագետ մարդուց հարցրեք, նա ձեզ կասի 16, 18, 20, 21 տարեկանից նոր կարելի երեխայի ձայն մշակել։ Մինչ այդ երեխային պահեք մանկությունում, ուզում է երգել, թող երգի, թող պարի, բայց մի փորձեք ձայն դնել, ձայն մշակել։ Այս ամեն ինչը իսկ ժամանակի վատնում է ուղղակի։ Մեր ասպարեզում կան բավարար ուժեր, որոնք կարող են այնուամենայնիվ հաջողության բերել մանկական հայկական երգի ասպարեզը եւ դրանից իհարկե շահեն փոքրիկները մեծացած։ Գիտեք, ի տարբերություն շոու բիզնեսի, որտեղ ես հաճախ հետևում եմ, ասում, ինչի՞ չեմ սիրում այդ շոու բիզնեսը, հաճախ իրար այսպես գզվրտոց է գնում, ինչ որ մեկը սրա հասցեին, մյուսը նրա հասցեին, մանկական ասպարեզը մի կատարյալ այսպես ներդաշնակ խաղաղ վիճակ է, համենայն դեպս դրսից դուք ինքներդ էլ կարող եք տեսնել, ես փոքրիկ խոսակցությունները, որովհետեւ դարձավ չի դաշտը, այ դրա խնդիրը։ Չէ, ընդհակառակը, մարդիկ կան, որ հավեր է, երբ խոսքը հասնում է Եվրատեսիլին։ Մանկական յունիոն, իսկապես դա, եթե որպես բիզնես դրան վերաբերվես, դա նաև շահութաբեր է։ Ուղղակի դա իմ մեծ ցավն է, որ այս ասպարեզին չվերաբերվել որպես բիզնես։ Լավ, եկեք ճակերտները բաց ենք, շահութաբերը երկհանի համար, երբ նա կարողանում է սպառել մի 3-4 երկ, բայց ինչով է կարողանում, հա, թե պարզապես շովինիստ, ասկենք, մենք պարզապես ներկայացնում մեր երեխան երևաց, մենք ուրախացանք, ազգ ամբողջ նկատեց այդ պահին եւ դրանով եզրափակվեցինք, հա։ Պատկերացրեք, մի մայր ուզում է, մի հայր եւ մայր ուզում են իրենց երեխային ամենտեղ տեսնել, կլիպ նկարել, այդտեղ դնել, այնտեղ դնել, այնտեղ դնել, եւ կա ոմն մի մարդ, որը պրոդյուսեր է իրեն, հա, ներկայացնում եւ ասում է՝ տվեք ինձ այս կանգումը եւ ես կանեմ այդ ամբողջ ձեր երեխայի համար։ Այդ ամեն ինչը դնենք մի կողմի, դա շատ ցավալի է եւ ընդհանրապես չի ուզում։ Ասում է կեսարինը կեսարին, ամեն մեկին իր, ամեն մեկը իր բաժինը ունենում է։ Մենք ունենք մի քանի երգ, որոնք մանուկների համար հանրաճանաչ են, թեկուզ մեր համար։
Բայց այսօր իմ ծնունդն է մեծացել, ես այսպես Ռուբեն Հախմարտյանի որոշ երգեր, որոշ մուլտֆիլմերի սաունդտրեքեր, որոնք գրեթե խորթային շրջանի մուլտֆիլմեր են։ Այո, Պինգվինի երգը Ստեփան Շաքարյանի, բայց քանի տարի առաջ է դարձել, հա։ Եվ այսօր մեր իրականության մեջ այս ժամանակային կտրվածքում մենք ոչինչ չունենք։ Իսկ դուք ուզում եք ռուսական տարբերակում, այլ իմ հայկական երգերի անուններ կա։ Հիմա ինչ է այնտեղ կատարվում, հա։ Հիմա կան այդպիսի օրինակներ, որ մենք կարող ենք։ Դե հիմա շփումը այդքան մեծ չէ, ինչպես ժամանակին։ Երևի թե կանգում է, այնտեղ եւս կանգում է։ Այդտեղ հավատացեք, նույն վիճակն է։ Էս գիտեք, մեզ իմ ու դեմսի տպավորությունը, որ մենք հիմա բոլորս փորձում ենք մեր լավագույն ունեցածը չկորցնել։ Շատ լավ է, թող գրեն լավ երգեր, այդ նույն տիկնայք, թող գրեն, բայց երբ որ դա լավագույնի մրցանակ է ստանում, դա ներկայացում է որպես ամենալավը, այս է, որ մի քիչ ցավալի է։ Լավ, խոսքը Եվրատեսիլին է վերաբերում, այ տեսեք, նույն ռիթմերը, ինչ պահանջում է մեծերի երգերի ժամանակ, ներկայացվելիք երգերի ժամանակ, այստեղ կարծես թե խնդիրը այնքան էլ չի փոխվում, նույն ռեգի, ռեգետոն, չգիտեմ, ռումբա, ոչերի ռիթմերի երգեր նաև պահանջարկ է գտնում մանկական երգի ժամանակ, այսինքն եթե կա այդ աշխուժությունը եւ այդ մոտիվները, ոչ հայկական լադը տեղ է գտնում, դա կարծես թե շատ ավելի նպատակահարմար են գտնում ընդգրկել այն ցանկում, որը պետք է ներկայացվի Union տարբերակում։ Եվրոտեսիլը երկի մրցույթ է, չէ՞ համարվում։ Եվրոտեսիլը համարվում է երկի մրցույթ։ Եվ ես կարծում եմ, որ մենք այստեղ չենք տուժել։ Նույն Արևիկը, երբ գնաց Եվրոտեսիլ, միջև այսօր երգվում է այդ երգը, հրաշալի երգը։ Հրաշալի երգ։ Վլադիմիրի երգն է նույնպես, երեխաների հետ եմ շփվում, ամեն մի երկրորդ երեխա երգում է։ Բայց դա այդպես այդ հնչողությունը եւ այդ Չունի, գիտեք ինչու, որովհետեւ երգը գրել է երեխա։ Ասեցին, որ երգը երեխա է գրել, ու իսկապես այդ երգի մեջ երեխային բնորոշ այդ մանկությունը, պայծառությունը, անկեղծությունը կար։ Եվրոտեսիլից չեմ կարող ինչ-որ բաներ ասել, որտեվ ես ինքս երբեք չեմ փորձել մասնակցել երեխաների հետ։ Աստղիկ նախագիծը, ոչ Աստղիկ նախագիծը եւ ոչ էլ Աստղիկներ ստուդիան երբեւեցե փորձ չի արել։ Շատ լավ, եւս մեկ հարց, երևի թե որով կզրափակենք, այ ձեր կերպարը շատ էսպես գեղեցկադեմ, ժպտերես եւ դարձյալ ինչ որտեղ նաեւ մանկական, ես կասի, դա իսկապես դա այդպես է, թե սա գուցե սա դիմակ է, որ անհրաժեշտ է աշխատելու։ Ես չի սպասում իդեպ այս հարցադրվանը։ Շատ լավ, ես Տիգրանին շատ լավ գիտեմ, գիտեմ շատ վաղուց, եթե նրան 100 տարի էլ չտեսնեմ, գիտեմ, որ հանդիպում եմ իմ լավագույն ընկերներից մեկին, որովհետև հոգու խորքում ինքն էլ այդ երեխան է, եւ ինչպես Ռուբեն Հախբերդյան ասում, այդ թելը մանկության եւ մեր միջև ընկած թելը, այնպես պիտի անենք, որ կտրվի, ու այդ թրչունը չթրչի գնա։ Չէ, իսկապես դա դիմակ չէ, Տիգրան ջան, իսկապես դա ես եմ, ու դա ինձ շատ է օգնում, շատ է օգնում եւ երեխաների հետ աշխատել, եւ կյանքում միշտ ամեն դժվարություն այսպես հպարտորեն տանել եւ շարունակ ուրախ լինել։ Մենք իսկապես պետք է շնորհակալ լինենք այն մարդկանց, այս դեպքում իդեմ ձեզ, որպիսի որովհետև ավելի ճիշտ շատ դժվար է կապը պահել մանուկների հետ, քանզի նրանց հոգեբանությունը, նրանց հոգեբանությունը շատ նուրբ է եւ ի վերջո փխուր է եւ ի վերջո անհատ ձևավորվող անհատը դա մանկության ազդեցությունն է, եթե ինչ որ թերի կամ խնդիր կա արդեն հասուն անհատի մեջ, դա մանկության ազդեցությունն է։ Այս դեպքում ձեր վրա մեծ մեծ պարտականություն է։ Ես արտակարգ մանկություն եմ ունեցել, ես միշտ ասում եմ, իմ մանկությունը անցել է Ծիրանի, ես իմ մանկությունը հիշում եմ Ծիրանի բույրով, տատիկիս այգում, շատ ուրախ եւ պայծառ, գուցե եթե Ֆրեդից է գալիս եւ դա էլ իր տեղն ունի։ Մենք շնորհակալություն ենք ուզում հայտնել ավարտելով մեր այսօրվա հանդիպումը Լիլիթ Դանելյանի հետ եւ հաջողություններ մաղթենք նույն երկի ասպարեզում։ Շնորհակալություն ձեզ։ Դե իսկ մենք կշարունակենք միասին յուրաքանչյուր 5-7 և շաբաթ բացահայտել բոլոր նրանց, ում ծափարում ենք։ Շատ շուտով կհանդիպենք։ Հերանում եմ ճիշտ այն տպավորությունով, ինչով որ եկել էի։ Կարծում եմ, որ հաղորդման ֆորմատին համապատասխան մի քիչ չստացվեց զրույցը, բայց երևի ավելի լավ, միշտ չէ, որ պետք է կրվել։